Բարի լույս բարեկամներ, եթերում Ամերիկայի ձայնի բարի լույսի թողարկումն է, ձեզ հետ է Ինեսա Մխիթարյանը։ Առաջարկում եմ օրը սկսել թատրոնի կուլիսներից, քանզի վերջերս հյուրախաղերով Վաշինգտոնում էր Ռուսաստանի և Եվրոպայի լավագույն թատերախմբերից մեկը։ Վաշինգտոնի հայտնի Քենեդի կենտրոնը հյուրընկալել էր պետերբուրգյան լավագույն թատերախմբին։ Սանկտ Պետերբուրգի Լև Դոդինի գլխավորած դրամատիկական թատրոնը կրում է նաև Եվրոպայի թատրոն տիտղոսն ու համարվում Եվրոպայի լավագույն թատրոններից մեկը։ Վաշինգտոն բերված ներկայացումն էր Չեխովյան երեք քույրերը։ Չեխովյան յուրաքանչյուր գործ զարմանալիորեն արդիական է բոլոր ժամանակներում, աշխարհի բոլոր անկյուններում։ Դրանում է մեծ դրամատուրգիայի գաղտնիքը, այն միշտ արդիական է։ Но самое, что интересное, что все равно самое то, что отзывается... Հետաքրքիր է, որ աշխարհի յուրաքանչյուր անկյունում ներկայացման գլխավոր ուղերձը միևնույն արձագանքին է արժանանում, լինի դա Իտալիայում, Ճապոնիայում, Միացյալ Նահանգներում, թե Ռուսաստանի հեռավոր քաղաքներում կամ Պետերբուրգում։ Ըստ Բայարսկայի, ամերիկյան հանդիսատեսը տարբերվում է իր անմիջական ազատ արձագանքով։ Мне кажется, публика очень непосредственно... Ամերիկայում հանդիսատեսը ավելի վառ է արձագանքում ներկայացումներին։ Իմ դիտարկմամբ ամերիկյան հանդիսատեսը չի վախենում իր զգացմունքներն արտահայտել։ Ըստ իս, սա ազատ հասարակությունում ապրող մարդու արձագանք է։ Բայարսկայան անդրադարձավ նաև վերջերս էկրաններ բարձրացած Կարեն Շահնազարովի Աննա Կարենինա հեռուստաֆիլմին, որտեղ վերջինս հանդես էր եկել իր ամուսնու Մաքսիմ Մատվեևի հետ ֆրանսկուդերում։ Մեր խնդիրը թանգարանային ֆիլմ ստեղծելը չէր։ Մենք փորձեցինք նորովի մեկնաբանել Տոլստոյին։ Կրկնել անցյալում արված Կարենինայի դասական ֆիլմերն անհրաժեշտություն չկար։ Կար անհրաժեշտություն ներկայացնել այն այսօրվա լսարանին ավելի ինթերնելի կերպով։ Ամերիկյան հյուրախաղերին անդրադառնալով դերասանուհի Իրինա Տիչինինան նշեց. Միշտ հետաքրքիր է հայտնվել քաղաքներում, որոնք հաճախ ես տեսնում էկրաններին։ Ես անչափ սիրում եմ Forrest Gump ֆիլմը։ Երեկ այցելեցինք Լինքոլնի հուշարձան, եւ ես ասես հայտնվեցի ֆիլմի այն դրվագներում, որոնք նկարահանվել էին այստեղ։ Չեխովյան երեք քույրերը ամերիկյան հանդիսատեսին տալիս են գրեթե նույն գնահատականը։ Չունեն բարդույթներ եւ չեն կաշկանդվում իրենց զգացմունքներն արտահայտելուց։ Ռուսաստանյան հանդիսատեսը այդպիսին չէ, նշում են դերասանուհիները։ Թերևս Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, լարված քաղաքական թոհուբոհի ստվերում ռուսներն ու ամերիկացիները գտնում են իրար լսելու, հասկանալու եւ հաղորդակցվելու եղանակներ, հատկապես եթե այդ շփումը կատարվում է ռուսական դասական գրականության եւ թատրոնի հարթակում։ Այսօր այսքանը բարեկամներ, ձեզ ցանկանում եմ հաճելի օր։ Հետևեք մեզ նաեւ Ամերիկայի ձայնի կայքեջում եւ Facebook-ի էջում։ Ցտեսություն։